հայրենակիցներ, գտնվում եմ Գյումրու համայնքապետարանում, որտեղ մեկ ժամից ավել է արդեն իրավապահ մարմինները, ԱԱՑ, ոստիկանություն, քննչական կոմիտե գրովել են եւ զավթել են Գյումրու համայնքապետարանը։ Գյումրու քաղաքագլուխ պարոն Վարդան Ղուկասյանը եւ մի քանի աշխատակիցների մեկուսացրել են։ Ես փորձեցի հանդիպել նրանց հետ, բայց քննչական խմբի ղեկավարը ու ԱԱՑ-ի դիմակավորված աշխատողները թույլ չտվեցին, որպեսզի տեսակցեն պարոն քաղաքապետին։ Նորից ականատես ենք իրավական բեսպրեդելի, ռեժիմը, ապազգային ռեժիմը ցանկացած գնով փորձում է մեկուսացնել այն քաղաքական գործիչներին, համայնքների ղեկավարներին, ովքեր որ դեմ են այս ռեժիմին եւ մինչեւ այս կռիվ են տալիս, որպեսզի Հայաստանը չգնա թուրքացման։ Այո, այս ռեժիմը Հայաստանը տանում է դեպի թուրքացման։ Այդ արդեն անքննելի է, գործողությունների ընթացքը ցույց է տալիս, որ այս Նիկոլ Փաշինյանը իր ռեժիմով ամեն ինչ անելու է, որպեսզի Հայաստանը հասնի Թուրքիայի կառավարմանը։